Ռուսաստանի համար ամենավտանգավոր այն է, որ հայ հասարակությունում նրանք նշանակել են հենց Ռուսաստանին գլխավոր մեղավորը ապագա Արցախի կորուստի համար։ Եվ դա է պատճառը, որ վերջին իրենց ելույթներում, օրինակ հատկապես Զախարովան, Լավրովը հստակ մեսիջներ են ուղարկում հայ հասարակությանը, առաջարկելով իրենց իշխանություններից ստանալ պատասխան, իսկ ինչ ուզում Երևանը բանակցային գործընթացում։ Ես ես հիշեցնեմ, որ օրինակ Հայաստանի իշխանությունները, երբ որ ասում են, որ մենք ընդունում ենք Ռուսաստանի առաջարկը կապված այն խաղաղության պայմանագրի պրոյեկտի հետ, ռուսական, որում առաջարկվում էր Արցախի կարգավիճակը թողել ապագայի համար, եւ Լավրովը կարելի հիշացրեց, որ ասեց, եթե դու Նիկոլ Փաշինյանի նկատի ունելով գնում ես Պրահայ Մալիևի հետ համաձայնությանս գալիս, հետո գալիս եք երկուսով մեր մոտ Սոչի, ասում եք դե մենք Պրագայում համաձայնվել ենք Ալմատայի հռչակագրով առաջնորդվել, իսկ կրկնեմ, որ քանի որ Հայաստանի իշխանությունները չնայած շատ այլ փաստեր կան, Ալմատայի հռչակագիրը չգիտես ինչու ընկալում են որպես նախկին իշխանությունների կողմից ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականության, չնայած հիշում եք, նույնիսկ ես այդ հաց տվեցի Զախարովային, որ ասեցի իսկ հռչակագիրը ժամանակին Հայաստանի խորհրդարանը ընդունել էր բացառությամբ կապված հենց Լեռնային Ղարաբաղի, երբեք Հայաստանի իշխանությունը չճանաչել եւ նա ինձ առաջարկեց այդ նույն հարցը ուղղել Հայաստանի իշխանություններին, բայց Լավրովի խոսքը այն էր, որ եթե ձեր իշխանությունները ընդունում են դա, իսկ դա ամենալուրջ խոչընդոտն էր համաձայնության գալու Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, ապա եթե Հայաստանին դա նորմալ է, մեր համար առավել եւս դա նորմալ է եւ ընդունելի է, դա ավելի է հեշտացնում մեր գործը։ Հիմա նույնը խաղապանների կապված ճանապարհը փակ է, իհարկե Ռուսաստանը պարտավորություն ունի բացելու, բայց նաեւ պետք է հասկանալ, որ Ռուսաստանը, որը լուրջ խնդիրներ ունի Ուկրաինայում եւ որ այն դեպի պատերազմի համար առաջնահերթայինն է, չի գնալու ուժային լուծումների կոշտ քայլերի Ադրբեջանի դեմ։ Այո, նա ունի լծակներ ազդելու Ադրբեջանի վրա այլ ոլորտներում կամ օրինակ օգտագործելով Թուրքիայի հարաբերությունները փորձել հասնել համաձայնության Թուրքիայի հետ, որպեսզի Թուրքիան իր կողմից ճնշումներ գործադրի, բայց դրա համար պետք է էֆեկտիվ համագործակցություն Ռուսաստանի հետ, իսկ Ռուսաստանի հետ աշխատել ունի իր սպეციფიკան, շատ բան լուծվում է առաջի դեմքերի մակարդակով զրույցներում։ Մենք տեսնում ենք, որ վերջին տարիներին իշքան էլ Փաշինյանը ամենաշատն է խոսում Պուտինի հետ, ես վերջերս նույնիսկ հրապարակում եմ եղել, որ երևի Փաշինյանն ու Մակրոնն են, որ ամենաշատը խոսում են Պուտինի հետ, հերոսական զրույցներ են ունեցել, բայց չեն կարող ասել, որ նորմալ, էֆեկտիվ համագործակցություն կա եւ ցավոք սրտի շփվելով ռուս փորձագետների հետ գալիս ենք այն իրականության, որ Հայաստանը դադարում են ընկալել որպես դաշնակից, առավել եւս վստահելի դաշնակից, իսկ այդ պայմաններում որևէ մեկը չի կարող իր ծրագրերում, երկարատև ծրագրերում տեղ հասկացնել Հայաստանին, վստահ լինելով, որ կարելի է հենվել հենց Հայաստանի վրա։ Ուրիշ հարց, որ Ռուսաստանը ուզում է պահպանել իր խաղապաներին, իր ռազմական ներկայությունը Արցախում, եւ դա է իմ կարծիքով գլխավոր պատճառը, որ մինչ այժմ խաղաղ համաձայնագիրը չի ստորագրվել, որովհետեւ Իլհամ Ալիևը դեռ հույսը չի կորցնում, որ կարող է Ռուսաստանը պատվի Ուկրաինայում գնացող պատերազմում եւ չարժե այժմ համաձայնության գալ Ռուսաստանի հետ, թույլ տալ խաղապանների երկարատև ներկայությունը Արցախում եւ դրա հիման վրա գնալ խաղաղ պայմանագրի։ Դա է հիմնական գլխավոր պատճառը, որ Ռուսաստան Բաքուն ավելի մեծ նախապատվություն է տալիս Արևմուտքի հովանու ներքո բանակցություններին, որովհետև հենց արևմտյան պլանում չկա ռուս խաղապաներ կամ ընդհանրապես խաղապաների ներկայության հարցը։ Եվ հիշեցնեմ ձեզ, որ հենց Բրյուսելում բանակցություններից հետո Գարնանը Նիկոլ Փաշինյանը առաջ անգամ դաշնետեց այն միտքը, որ իբր միջազգային հանրությունը Հայաստանից պահանջում է նշաձող իջեցնել Արցախի կարգավիճակում։ Պետք է նաև մի բան հասկանալ, Ռուսաստանում չեն ընկալում Ադրբեջանին որպես դաշնակից, բայց մի որոշակի տարբերություններ կան Հայաստանի հետ։ Առաջին հերթին Բաքուն Իլհամ Ալիևը շատ հստակ եւ հետեւական քաղաքականություն է վարում, որը հասկանալի է ռուսական կողմի համար։ Ինչ է ուզում Բաքուն։ Բաքուն թե արևմուտքի հետ բանակցություններում, թե Ռուսաստանի հետ բանակցություններում հստակ մեկ գիծ է տանում, ասում է՝ ձեզանից ով առաջինը բերեց Արցախի ճանաչումը Հայաստանի կողմից Ադրբեջանի կազմում, դրա հովաններքով էլ կստորագրեն խաղաղության պայմանագիրը։ Եվ ամենակարևոր պահը, որ տարբերվում է Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները Մոսկվայի հետ, Ադրբեջանը Ռուսաստանից չի խնդրում որևէ օգնություն, որևէ հարցում։ Նա հակառակը ասում է՝ մի խանգարեք ինձ իմ ծրագրերի իրականացման մեջ։ Եվ պետք է ընդունենք, որ նույն ռուսական քաղաքական էլիտայում կան երկու տարբեր ճամբարներ, մի ճամբարը, որ այսպես կոչված դասուդասնիկները իմպերական տես մտածելակերպով մարդիկ, նրանք գտնում են, որ Ռուսաստանը ունի քաղաքական շահեր տարածաշրջանում եւ առաջնահերթը այդ քաղաքական շահերն են եւ հասկանալի է այդ մարդիկ հասկանում են, որ քաղաքական Ռուսաստանի քաղաքական շահերը բախման մեջ են մտնում Թուրքիայի շահերի տարածաշրջանում եւ Թուրքիան ընկալվում է իրենց կողմից որպես մրցակից։ Չնայած պետք է նաեւ ընդունենք, որ այս ուկրաինական պատերազմի ֆոնին Թուրքիայի դերակատարությունը Ռուսաստանի համար շատ է մեծացել։ Եվ մյուս ճամբարը, որը ավելի պրագմատիկ մտածող մարդիկ են, նրանք գտնում են, որ տնտեսական համագործակցությունը Թուրքիայի Ադրբեջանի հետ շատ ավելի կարևոր է, քան քաղաքական շահերը Ռուսաստանի եւ պատրաստ են առաջարկում են հանուն այդ տնտեսական շահերի զոհաբերել քաղաքական շահը Ռուսաստանի տարածաշրջանում։ Եվ իհարկե մենք պետք է ռեալ մտկանանք, պետք է հասկանալ, որ նշանակությունը Թուրքիա եւ Հայաստան տարբեր է, առավել ևս տնտեսական Ռուսաստանի համար, բայց միևնույն ժամանակ Ռուսաստանը պատրաստ չէ գնալ ամբողջությամբ Թուրքիայի պահանջների բավարարմանը, որի վառ օրինակն օրինակ Սիրիան։ Մենք տեսնում ենք վերջին շաբաթներին ինչպիսի բանակցություններ են գնում Սիրիայում, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը կարողանում է իր շահերը առաջ տանել, որոշակի պաշտպանելով Ասադի դիրքերը, ուժեղացնելով Ասադի դիրքերը Սիրիայում, եւ Թուրքիային կարողանում է Թուրքիայից որոշակի զիջումներ գործել։ Ու ես համոզված չեմ, որ դա հենց կարելի ասել փոխանակում է հարավային Կովկասում, հակառակը։ Էրդողանը, որը գնում է ընտրությունների, շատ շարժված է պահպանելու այն ֆինանսական, տնտեսական աջակցությունը, որը ստանում է Ռուսաստանից, որը թույլ է տալիս նրան պահպանել, ուժեղացնել իր դիրքերը ընտրություններից առաջ, որոնք իր համար շատ մեծ նշանակություն ունեն այս տարի նախագահական ընտրությունները, եւ այդ դրա համար է, որ եթե Հայաստանում լինի նորմալ իշխանություն, որը կարողանա նորմալ եւ վստահելի հարաբերություն ունենալ առաջի դեմքերի մակարդակով, կարելի է այդ հարցերը առաջ տանել, որպեսզի Ռուսաստանը հասկանա ներկայիս իր քաղաքականությունը, ավելի շուտ իր պասիվությունը այս հարցում, ինչպիսի խնդիրներ է ստեղծելու ոչ միայն Հայաստանի համար, այլ հենց Ռուսաստանի շահերի համար։ Դա ցավոք սրտի ռուսական սպეციფიკան է, ես շատ հաճախ դա ասում եմ, որ եթե խնդիրը կարելի է հետաձգել, ապա անպայման այդ խնդիրը կհետաձգվի, եթե իհարկե առաջի դեմքի մակարդակից կամ վերևից Կրեմլից ուղիղ հրաման չգա այդ խնդրով զբաղվել։ Այս պահին Ռուսաստանում գտնում են, որ դե գիտեք ինչ, եկեք Ուկրաինայի հարցը փակենք, հետո կվերադառնանք հարավային եւ Կովկասի եւ մյուս տարածաշրջանների հարցերին եւ մեր կոչած դիրքերը կվերականգնեն։ Արմունկը դա շատ լավ է հասկանում եւ այդ պատճառով է, որ փորձում է Արցախյան հարցը փակել այժմ, ամբողջական որոշում ստանալ նաեւ կարգավիճակի հարցով եւ Ադրբեջանում են դա շատ լավ հասկանում, դա համար են փորձում են հարցը ամբողջությամբ փակել, որ հետագայում, երբ որ Ռուսաստանը նույնիսկ ուզենա զբաղվել տարածաշրջանում, նա չունենա որևէ հենարան իդեմս Հայաստանի, որտեղ գիտեք Վրաստանը արդեն մտադիր է ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, Ադրբեջանը Թուրքիայի դաշնակիցն է, նույնիսկ ծրագրեր են հայտարարվում, որ մեկ բանակ, կարելի ասել, երկու եկնել փաստացի մեկ բանակ են ունենալու եւ այլն։ Եվ այդ պատճառով հենց գլխավոր խնդիրը թույլ չտալ նույնիսկ հետագայում Հայաստանին Ռուսաստանի օգնությամբ կամ հակառակը Ռուսաստանին Հայաստանի օգնությամբ որևէ ուժերի փոփոխություն տեղ ունենա, բալանսի ուժերի փոփոխություն տեղ ունենա տարածաշրջանում եւ նպատակն է այս հարցը փակել։ Եվ հենց դրա համար մենք գալիս ենք այն իրավիճակին, որ այն ճանապարհի հետ է կապված Լաչինի եւ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը, թե ճանապարհի, թե ՀԱՊ զորավարժության, թե այլ հարցերում։ Նպատակն է ամբողջ մեղքը ապագա զիջումների բարձրել Ռուսաստանի վրա, հայ հասարակությանը համոզել, որ Հայաստանի իշխանությունները իբր որևէ միջոց չունեն պաշտպանելու Արցախը, առանց Ռուսաստանից տեսնում են, Ռուսաստանը չի պաշտպանում եւ այդ պատճառով մենք ստիպված եղանք զիջումների գնալ, զիջել Արցախը, ինչպես արդեն վերջերս իշխանական պատգամավորները արդեն այդ միտքն առաջ տանում, հանուն Հայաստանի պետք է զոհաբերել Արցախը։ Ես այդ մոտեցման հետ համաձայն չեմ, որովհետև տրամաբանական հաց, իսկ Հայաստանը ուժ ունի պաշտպանելու Սյունիքը, Գեղարքունիքը կամ նույնիսկ Երևանը, որի հանդեպ հավակնություններ է հայտնում Իլխամ Ալիևը։ Եթե այդպիսի տրամաբանությամբ իշխանության մոտ գնանք, ապա նաև այդ պաշտպանելու հնարավորություն չունենք։ Դե եկեք դա էլ զիջենք, եթե իսկ Ադրբեջանը դա պահանջում է։ Համար իմ կարծիքով այժմ հենց Հայաստանի անվտանգության հարցից ելնելով մենք պետք է Հայաստանի Հանրապետության ամեն ինչ պետք է անի, գոնե իր դիրքերը բանակցային գործընթացում ուժեղացնելու համար պետք է ցույց տա, որ պատրաստ է պաշտպանելու Արցախը ցանկացած միջոցով, եւ դա թույլ կտա նաեւ ուժեղացնել արտաքին խաղացողների ճնշումը Ադրբեջանի վրա, թե Ռուսաստանի, թե Արևմուտքի, որտեղ ոչ մեկին նոր բախումներ, լուրջ բախումներ տարածաշրջանում պետք չեն։ Ես վերջին միտքս ասում եւ վերջացնում եմ։ Եթե օրինակ այդ հարցում ես անալոգիա կանցկացնեմ վերջի սրացումը, որ եղավ Կոսովոյում, այնտեղ բոլորի համար հասկանալի էր, որ Սերբիան իրեն չի կարա թույլ տա գնալ ռազմական բախման ՆԱՏՕ անդամ ՆԱՏՕ-ի հետ։ Բայց Սերբիայի նախագահան գոնե որոշակի քայլեր էր գնում բանակը մարտական պատասխանատվության եւ այլն, որ ցույց տա, որ մենք պատրաստ ենք պաշտպանելու մեր հայրենակիցների շահերը Կոսովոյում, սերբ բնակչության շահերը, փոքրամասնության շահերը Կոսովոյում։ Իսկ Հայաստանի իշխանությունը նույնիսկ դա ցույց են տալիս, ասում են, դե մենք որ միայն փող ենք տալիս, դա բավարար է։ Իմ կարծիքով դա շատ սխալ քաղաքականություն է, որը կարող է բերել Արցախի կորուստին։